Tikin Sophie? Ova! Ova! Ինչ եղավ, ինչի՞ տենց համեզ դարար, երեկի չէ մնում սպանը իր։ Ես հենց հիմա ոստիկանություն եմ կանչում։ Զանգի, մենակ իմանաս ոնց եմ սպասում։ Ես դուրը չեմ բացելու, ասա ու գնա։ Քեզ կարոտ եմ ենք են այնտես, ես կեզ այնց ոչ ման չեմ սպասում ու չեմ ուզում։ Թող հանգիստ ապրեմ, խնդրում եմ։ Ես կան տարի հանգիստ թողեցի հերիկ չում։ Շատ չէ հանգստացար։ Դու լկտի ես ու ահավոր վտանգա, որ ես կեզ այնց ամենից սպասում եմ ռա տեղի տեղից։ Դուրը բաց, թե վախենում ես կեզ ուրը կարող տեսնի մեզ իրար հետ։ Թող տեսնի չկարող, տան պայմանները։ Օջախում։ Ուզում ես, որ խնդրեմ քեզ, հա? Քեզ դրանից լավ ես զգում, խնդրում եմ, Վիլեն, խնդրում եմ, թող հանգիստ ապրեմ, խնդրում եմ։ Յաննա, դուրված։ Սենց չի, դու… Պիտի տեսնես արեք ինչ ես արել, հա? Քիչ էր մնում կուրանը։ Բա դու ինչ էիր անում։ Ինչ էի անում, փորձում եմ քեզ օգնել։ Աստուածի, ոնց խնդրեմ, որ գնաս, Վիլեն։ Եթե խոստանաս, որ քեզ իրիկունը կտեսնեմ, կգնամ։ Վիլեն, մի արա, արդեն վախենում եմ, խնդրում եմ, մի արա, խնդրում եմ, գնա ինձ հանգիստ թող, մի արա։ Իմ սիրուն փոքրիկ Դիանա, մի վախեցի, ես քեզ չեմ վնաս։ Դուրը բաց, դու ինձ պետք ես գալ։ Այ որ բացես, կտեսնես, Վիլեն, ինչ բարի։ Յաննա… Վիլեն, խնդրում եմ, ահավոր ինձ վախացնում ես, մի արա, խնդրում եմ հանգիստ թող, ինձ գնա թող հանգիստ ապրեմ, մի արա տենց բաներ… Չես պատկերացնի ինչ ուրախ եմ, որ տուն եկար։ Դու որ տան ինչ ես, ես տունը ոնց որ դատարկ լինի։ Ես էլ դպրոցականի նման խառնվում եմ իրար, ոչ մի բան չեմ կարողանում անել։ Են ասել դա այն հարցրու։ Բա ես ինչ ուրախ եմ, մենակ ժպտա արեպ ճան։ Եթե նույնիսկ ժպտում ես, որ ես ինձ հանգիստ զգամ, էլի ժպտա։ Ես չեմ ուզում, որ դու տխրես, ես չեմ ուզում, որ դու լաց լինես, անընդհատ վախենում եմ, որ էլի մի վատ բան լինելու։ Դու մի նեղվի ու ոչ մի վատ բան մի հիշի,
Հիմա ամենակարևորը քո առողջությունն է, ուրիշ ոչ մի բան կարևոր չի։ Արևը ճիշտ է ասում, ձեզ նեղվել չի կարելի հիմա, պիտի լավ բաներ հիշեք ու լավ բաների մասին մտածեք։ Ես էլ եմ ուզում լավ բաներ հիշեմ, բայց հիվանդանոցում պարկած ժամանակ անընդհատ աչքիս առաջ էր գալիս, թե ոնց եկան մեր տուն, տունը տակնո վրա արեցին, ես հարցնում եմ, ով եք, գոռում եմ, ինչ եք ուզում, սկիչեն էլ պատասխանում, քանդում են, ասում են, աղջիկդ էստեղ բանաթակցրել, ուր հասավ իմ լուսի նման արևը։ Մորացի, մորացի, ասում եմ, իմ աղջիկը հանցագործ չի, իմ աղջիկը խապեպա չի, իմ աղջիկը չի կարող վատ բան անի, բայց հնենց հեկան տուն մտան, ոնց որ թե մի վտանգավոր հանցագործի տուն են մտել։ Հանգստացի, ու կանդում են ու ասում են, թե աղջիկը բան ապահել, ինչ-որ հերախոս են ման գալիս։ Վերջ, վերջ մամ ջան, անցա, անցա։ Արև, բայց այդ հերախոսը չգտանել։ Գիտեմ, գիտեմ, դու տենց բաների մասին մի մտածի։ Ես քեզ խոստանում եմ, խոստանում եմ, մել երբեք նման բան չի կրկնվի։ Հետո, հետո ոչ չգտան ու գնացին, ես արդեն հսկում էի, որ լավ չեմ, հասի պարկած տեղից վեր կացա, ուզեցի մոտենամ, դեղ խմեմ, ու էլ ոչինչ չեմ հիշում, ուժեղ ցապ զգացի ու վերջ։ Տիկինգան է, խնդրում եմ հանգստացեք ու մոռացեք այդ ամեն ինչի մասին, հիմա ես սուրճ կդնեմ ու կսրճենք, լավ, դու մնա մամայի մոտ։ Շնորհակալ եմ, Սերգյան։ Արի մի քիչ բարքի հանգստացի, ես քո կողքին եմ, խոստանում եմ մամա, մենք ամեն ինչ նորից կսկսենք, ես քեզ խոստանում եմ, էլ նման բան չի կրկնվի, դու հանգիստ կլինես։ Հապա լույս, աղջիկ, կներեսից, խնդրում եմ, կներես։ Հանգստացի, ես տանն եմ, ես ու տեր ամբողջովի իրար հետ ենք։ Հալո։ Բարև։ Բարև։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Հետ լավա, որ լավ ես, բա չես ուզում իմանալ ես ո՞նց եմ։
Ձայնիցս զգացվում է, որ լավ ես։ Երբ որ լավ բան եմ անում, ինձ շատ լավ եմ զգում։ Ողքի զգացվում է։ Մամա, ո՞նց է։ Մաման լավ է, շնորհակալություն։ Ես շատ եմ մտածում մամայի առողջության մասին։ Ուզում եմ, որ լավ լինի, որ դու էլ լավ լինես, ուրախ լինես։ Ես այդքան էլ վատը չեմ, Արևիկ, չգիտեմ քեզ որտեղից է տպավորություն։ Իրոք, իմ համար զարմանալի է, որ քո նման մարդ ուրիշի մասին է մտածում։ Ուրիշ։ Ինչ ուրիշ, Արևիկ։ Ես քո մորը իմ մոր նման եմ ալվում, իմ մոր նման եմ վերաբերվում, բայց դու դա չես հասկանում։ Իմ համար քո բոլոր արարքները կասկածելի են։ Ես գիտեմ, որ դու առանց հետին մտքի ոչ մեկին լավություն չես անի։ Ինչի ես զանգել։ Ինչքան կրկնեմ, որ էլ ինչ չզանգես։ Լսի, Արևիկ, այդ դեղերը բոլորը առել ես, որ բժիշկ կնշանակել է։ Դրանք բարդ դեղեր են, Հայաստանում չկա։ Ես կարամ օգնեմ բերել տամ։ Դու ինչ գործ ունես իմ մամայի հետ։ Դու ընդհանրապես ինչ գործ ունես իմ ու իմ կյանքի հետ։ Արև ջան, ես այնքան բան գիտեմ, որ դու չես էլ պատկերացնում, ես հետաքրքրվում եմ քեզանով, ուզում եմ քեզ օգնել։ Մի ռոպե, դու հիվանդանոցում ես եղել։ Ինչի իրավունք չունեմ։ Չէ, չունես, չգիտես, որ չունես, քեզով քեզով է իրավունք տվել ինձնով ու իմ ընտանիքով հետաքրքրվել։ Դու ով ես, ով ես կբացատրես։ Արևիկ, խնդրում եմ, բարերիդ մեջ զգուշ եղի։ Ես քո փոխարեն իմ արածը գետնով չէի տա։ Ու թեկուզ ձևի համար մի փոքր շնորհակալ կլինի։ Պարզա, արդեն պարզա, պաստորեն դու ես այդ վճարումները արել հիվանդանոցում իմ փոխարեն։ Ինչի համար, ուզում ես, որ ես քեզնից կախված լինեմ։ Այդ վճարումները արել ես, որ հետո ինչ ասես, ես էլ խելոքանեմ, չի լինի տենց բան։ Ես հենց այսօր ուզում եմ քեզ տեսնել ու այդ գումարը վերադարձնել։ Ինձ քեզնից ոչ մի բան պետք չի։ Հանգիստ թող ինձ ու իմ ընտանիքին։ Հպարտությունը դիր մի կողմ, Արևիկ, ես դա արել եմ, որովհետև տենց եմ ուզել, որովհետև ուզում եմ քեզ օգնեմ։ Ես քեզ ընդամենը ուզում եմ օգնեմ, ու ուզում եմ, որ ասես շնորհակալություն, այդքան բան։ Ես քո ընկերը չեմ, ուզում եմ հենց այսօր քեզ տեսնել ու այդ գումարը հետ վերադարձնել։ Միշտ ապրի, չփախան, դեռ կհանդիպենք կյանք հարցերում։ Ինչ ես ուզում ինձնից։ Ես չեմ հասկանում, քեզ ինչ ա պետք։ Ես պիտի քեզ հանդիպեմ ու մի ռոպե շուտ այդ գումարը քեզ վերադարձնեմ։ Դու ամենավերջին մարդն ես, ում ես ուզում եմ պարտք լինել։ Միշտ ապրի, Արևիկ, եթե պետք լինես, ես քեզ կզանգեմ։ Մամայի առողջություն։ Չէ, հարկավոր չէ։ Տիկին Սոֆի, ես ուզում եմ խոսենք, ամբողջ գիշեր չեմ կարողացել քնել։ Ինչի՞։ Երեկվանից ինձ շատ վատ եմ զգում, ուզում եմ իմ ու Վիլենի հանդիպման մասին խոսել։ Ինչ պետք է ասես։ Պետք չէ բացատրություններ տալ։ Պարզապես ես քեզ խնդրում եմ այնպես արա, որ հեռու մնաս այդ տղայից, և ընդհանրապես պետք է այնպես անել, որ նա հեռու մնա մեր ընտանիքից։ Տիկին Սոֆի, իմ ու Վիլենի հանդիպումը վերաբերում է միայն Գևի գործերին։ Ես ուրիշ բան չեմ էլ մտածել։ Ուղղակի Վիլենը ինձ անդադ զանգում էր ու ասում էր, որ ինչ-որ բան գիտի Գևի մասին ու ուզում էր ինձ ասել, ու ինձ թվում էր, որ կկարողանամ կարևոր նորություն իմանալ։ Ձյանա, ես կրկնում եմ, ուրիշ բան չեմ մտածում։
Բայց այս պահին պետք չէ ինքնուրույն քայլեր անել։ Վիլենն ինձ ասում էր, որ շատ բաներ գիտի կապված Գևի առևանգման հետ։ Վիլենը ոչ մի կապ չունի Գևորգյան հետացման հետ, հավատա ինձ։ Տիկին Սոֆի, չէք տենց վստահ ասում։ Ես կարծում եմ, որ դուք ինչ-որ բան գիտեք ու դա ինձ թաքցնում եք։ Ես հիմա չեմ կարող քո հարցերին պատասխանել։ Այ հենց դրա համար, որ դուք ինձ թաքցնում եք ճշմարտությունը։ Ես ինքս եմ փորձում ամեն ինչ բացահայտել ու հասկանալ, դրա համար էլ ինքնագլուխ բաներ եմ անում։ Ջենա, ես հիմա չեմ կարող քեզ պատասխանել։ Բայց դու առաջ մի ընկիր։ Ես կասկածում եմ Վիլենին։ Իսկ դուք շատ վստահ ասում եք, որ Վիլենը այս ամեն ինչի հետ կապ չունի։ Այդ դեպքում ինչու ինձ չեք ասում ճշմարտություն։ Չեք ասում այն, ինչ մտածում եք կամ գիտեք։ Ես հիմա քեզ չեմ կարող պատասխանել։ Եվ ինչու է քեզ թվում, որ ամեն ինչ իմանալը քեզ կօգնի, այլ ոչ թե կխանգարի։ Չգիտեմ։ Չգիտեմ, բայց ես ամեն ինչ ինձ ավելի կասկածելի է թվում։ Ջանա, խնդրում եմ, պետք չէ խառնել այս առանց այն էլ բարդ ու խճճված իրավիճակը։ Ժամանակը կգա և ամեն ինչ կիմանաս ու ամեն ինչ պարզ կլինի։ Հիմա պետք է ավելի սառնասիրտ լինել։ Ժամանակը կգա և դու ու բոլորը կիմանան այն, ինչ հարկավոր է։ Իսկ եթե ուշանանք։ Չենք ուշանա, միանանք, ստացիր։ Չէ, ես այդեղից ժամն ու, մի քիչ հետո կբերեմ քամաս դեղերդ։ Լավ, դե դուք Ջենայի հետ նստեք, մի քիչ զրուցեք, ես գնամ պարկե։ Օգնեմ Տիկինգային։ Չէ, ես կգնամ, դուք նստեք, դեղից ժամին կբերես ավերջ։ Համոջ։ Սետ, ինձ քո օգնությունն է պետք։ Ինչ ա եղել, ասա ինչով օգնեմ, պետք ա մնամ մամայի մոտ, եթե դուրս ես գալու։ Չէ, դեռ տանն եմ, բայց դու կարող ես այսօրին փոխարեն հերթապահության գնալ, եթե իհարկե ուրիշ գործ չունես։ Հա, իհարկե կգնամ, խնդիր չկա, բայց մի տեսակ ես, ու հետ էր խոսում։ Հետ, հին ընկերներից էր, կարևոր չի։ Լավ, դե մի բան կեր, ոչ մի բան չես կերել, մի քիչ էլ գնա պարկի հանգստացի։ Չեմ ուզում, կերել եմ։ Հանգիստ տեղի կգնամ ես, հանգիստ տեղի։ Շնորհակալ։ Տեսնում եք, չի՞ չեմ թողում այն, շատ կարոտ եք։ Գիտեմ, մատանի եք մորացել պահել եմ։ Մերսի։ Շնորհակալ եմ շատ։ Տես էլ ինքը գա, ուրիշ չկարոտ եք։ Հաջողություն։ Հաջողություն։ Բարև, լուսի։ Բարև, Սեդը։ Ո՞նց եք։ Լավ ենք, դու։ Նորմալ։ Գևորգի վիճակը լավ է։ Այդքան էլ լավ չի, ցավեր ունի ու վերքերը չեն լավանում։ Ոչինչ, կլավանա։ Լուսի, ուզում եմ երեխեքի մասին խոսել։ Ինձ չի հետաքրքրել այդ թեման։ Ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ոնց կարա աչք փակեք այս ամեն ինչի վրա։ Այդ երեխեքը մանկատանն են հայտնվել Դիանայի պատճառով ու արևին էլ չեն թողնում նրանց մոտ։ Ինձ ասում ես, որ ես ինչ անեմ։ Դու կարող ես ամեն ինչ անել։ Դիանայի վրա դու կարող ես ազդել։ Դիանան հասուն մարդ է և ինքը կորոշի, որ նա ճիշտ է, որ սխալ։ Լուսի, խոսքը երեխեքին ա վերաբերվում։ Այդ խեղճ երեխեքը Դիանայի ամբիցիաների պատճառով ու իրանց միջև եղած թշնամանքի պատճառով հայտնվել են մանկատանի, ինչի համար։
Սա դա ես նորից եմ կրկնում, ինձ չի հետաքրքրում։ Ես զզվել եմ բոլորի մասին մտածելուց։ Լսի, դու քո կյանքը չունես։ Ինչ ես խառնում ուրիշի ճակատագրի մեջ։ Ինչ ես դու քեզ ամեն տեղ գցում, հա։ Ես խնդրում եմ եւ պահանջում, որ սրանից հետո երեխեքի մասին իմ հետ չխոսես։ Փակե այդ թեման։ Ես այդ իմ խղճի հանգստության համար եմ անում, Լուսի։ Քեզ բարի փերի տեղ դնելով ոչ մի բան չես հասնի։ Նորից եմ կրկնում, ինձ հետ այդ թեման չխոսես։ Հաջողություն։ Արև, այսօր քո փոխարեն չեմ կարողանա մնալ հերթապահության կներես էլի։ Բան է եղել։ Հա, քրոջս երեխան ա թունավորվել, պիտի գնամ սիստեմա միացնեմ, երևի ամբողջ գիշեր էլ մնամ երեխու մոտ, լավ չի։ Հա, պարզ է, լավ Սեթ ջան, դու քո գործերին եղիր։ Արև, կներես էլի, ես անգամ չկարողացա օգնել։ Ոչինչ, դու հանգիստ քո գործերին գնա, հիմա ամենակարևորը երեխու առողջությունն է։ Լավ, հաջողություն։ Հաջողություն։ Առողջություն երեխան։ Ստեղ հանդիպեցինք։ Ստեղ գործ ունեմ։ Պարզը։ Չկաս չէ զան։ Ուզում եմ հասկանալ ինչ պիտի անեմ։ Ու ինչ հասկացել ես, պտել ես հարցի լուծում։ Չէ, ես էլ պետք է գտնեմ եմ Մարթոնը, որ Գևորին պատվալից հանելա։ Ու դուրս է գալիս եմ, որ ինչ-որ մեկն էլ գիտի դրա մասին։ Այդ քո համար էլ է կարևոր, չէ՞։ Դու ես սկսել ես գործը, ես կապ չունեմ։ Ու աշխատի ամեն ինչ մաքուր անես, սենց ցնես կիսատ ես թողել ամեն ինչ։ Ոչինչ, հիվանդանոցից դուրս կգա նոր։ Ստոպ։ Չհասկացա։ Ինձ նոր բաներ պետք չեն։ Ու մոռացել ես, որ մենք պիտի զգուշ լինենք։ Ես չեմ ուզում, որ իմ անունը ինչ-որ տեղ դուրս գա։ Համար ստոպ եմ տալիս։ Ընդ չի լինի։ Ես եմ որոշում։ Կլինի թե չէ, ասում եմ ստոպ եմ տալիս։ Ինձ էդ պետք չէ։ Ինձ ա պետք։ Դա արդեն քո գործն է։ Իսկ ցանկությունների համար չեմ վճարում։ Ասում եմ ստոպ եմ տալիս, վերջ։ Էդ ինչի տենց փոխվեց։ Ասի Աշո, ես հիմա քեզ իմ կյանքը պետք պատմեմ։ Եթե ասում եմ վերջ, ուրեմն վերջ։ Ինչ ուզում ես արա, Գևի հետ, Գևի ընտանիքի հետ, ինձ հետ հետաքրքիր չի։ Մենակ ինձանից հեռու։ Ես քեզ կզանգեմ, երբ որ ինձ պետք կլինես։ Սետան էր զանգում, ասում են, ինչ-որ դեպքը պատահել չի կարող ենք փոխարեն գնալ հիվանդանոց, որ մի քանի ժամով քեզ մենակ թողնեմ, ոչինչ։ Հա, գալես, դու հանգիստ գնա, ես լավ եմ ինձ զգում, կպարկեմ, կհանգստանամ, իմ մասին մի մտածի, գալես, ես լավ եմ, դու գնա։ Հա, այս ջուրն է այս տեղերը, մի ժամից կխմես, ես քեզ անպայման կզանգեմ։ Եղա, գալես, եղա։ Մենակ Արեմ ջան, խնդրում եմ էլի զգուշ եղի, որ դու դուրս ես գալիս, ես անհանգստանում եմ։ Լավ էլի, այ հիմա տենց ասեցիր, ես ոնց հանգիստ գնա։ Գնա, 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 գալիս, գնա։ Պայուսակս վերցնեմ։
Ինչի՞։ Կհանդիպենք, երբ որ կզանգեմ, որ ինձ չզանգես։ Ես չեմ պատրաստվում Գևորին հանգստ տալ։ Ինչ ուզում ես արա, ինձանից հեռու, արագի չէ։ Սապուշը մտացումը, որ ես իրեն բդի վճարեմ, որ ինքը Գևորգից բրել ուզի։ Հա, բժշկ շատ է ցավում։ Հա, ես ուրախ եմ։ Ոնց որ թե վերքը լավ չի գտնում։ Դրա համար ես լավ շատ ցավում կաներ։ Ես բժշկին կզգուշացնեմ, որ գիշերը 3 անգամ մարդ ուղարկեն, որպեսզի ցավազրկեն։ Այսօր դու չես հերթապահ։ Չէ, այսօր Սեդանն է հերթապահ։ Չէ, բայց չի կդիմանա ինչև առավոտ։ Դե լավ, ձեզ առողջություն մինչ վաղը։ Հիվանդանոց չես գնում, առավոտան գնում, վախելում ես տելիս դորս կարնում։ Չէ, վախելում ես, երևում է, որ վախելում ես։ Չէ, ուղակի չեմ ուզում նրան հանդիպել։ Ես չեմ ասկում, ձյանում եմ։ Ինչ է կատարվել, ինչ պատճառ կա, որ դու այդքան վախենում ես Վիլեմից, ինչ որ բան կա։ Չէ։ Բայց դու քեզ նման չես։ Ես քեզ երբեք այսքան ընկճված չեմ տեսել։ Ինչ կա, որ Վիլենը քեզ կարողանում է այսպես վախի մեջ պահել։ Ոչ մի բան։ Ես ուղղակի մտածում եմ, որ Վիլյանը կապ ունի Գևի առևանգման հետ։ Դրա համար էի լուրջ վերաբերվում նրա ասացներին։ Բայց դուք այնքան վստահ եք ասում, որ Վիլյանը կապ չունի, որ ինձ թվում է դուք գիտեք ով է այդ արել, ուղղակի ինձ չեք ուզում ասել։ Այնուամենայնիվ շարունակում ես վախենալ Վիլյանից։ Չէ, ուղղակի տհաճ ինձ չեմ ուզում նրան հանդիպել։ Ու երեկվանից հետո ինձ լավ չեմ զգում դեռ։ Ես ձեռքով էլ չեմ ուզում հիվանդանոց գնալ։ Սայդա, որտեղ ես, արիցավը զրկել չեմ դիմանում։ Ես այսօր հերթապահության չեմ, արևնա, ես պիտի իրան փոխարինեի, բայց գնացի գործեր կար չկարողացա, քրոջս երեխու մոտ է, ինչ ա եղել։ Լավ, այս։ Բայց… Ոչ մի բան պետք չանեմ, ինչև առավոտ կդիմանամ։ Ես կզանգեմ, արևը կմոտենա։ Պետք չի, ասացի Սայդա։ Ես ամեն դեպքում կզանգեմ արևին։ Պետք չի։ Լա, շնորհակալ եմ, անպայման կփոխանցեմ գլխավորի։ Մարի։ Ալո։ Արև, ոնց ես։ Լավ, Սեդ ջան, դու ոնց ես, երեխան ոնց եղավ։ Լավ, ես արդեն տուն եմ գնում, դու աշխատանք ես։ Հա, հերթապահում եմ։
Արև Գևորգն էր զանգել ինձ, գիտեր ես եմ հերթապահության, ասում էր ահավոր ցավերի մեջ ա ցավազր կողեր ուզում։ Գիտեր, որ ես եմ հերթապահ։ Ես հիմա պատկերացնում եմ, ինչ ցավեր ունի Գևորգը, որ չի դիմացել ու զանգել ա։ Արև, խնդրում եմ, գնա մոտը մի բան արա։ Սետա, ես սուր գնամ, էլի կոպտելու ա։ Արև, հանգստացի ու ինձ լսի, հա։ Դու բուժքույր ես ու քո հիվանդը քո օգնության կարիքն ունի, մեկա պիտի գնաս, չէ։ Լավ, լավ։ Արև, գնա, հենց հիմա գնա։ Մեկա ինչ էլ անում, Գևին թվալու ա, որ դերասանություն եմ անում, որ ձեզներ եմ թափում, հիմա ես ինչ անեմ։ Կգնամ, կգնամ, ուզած չուզած կգնամ։ Եթե չես մոռացել, ես տեղ եմ աշխատում, ու այսօր իմ հերթապահության օրն է։ Պաստորեն Սելյան, չի կարացել վերանը փակվայի։ Հա, Սելյան։ Մենա ինձ քեզ ամենց օգնություն պետք չի, որտեղ օգատարություն օգատարություն չխառաս։ Ես չեմ եկել քո վիրավորանքները լսել, ու դու երեխա ես, թող ցավազր կեմ գնամ։ Չեմ ուզում ասում, ինձ քեզ արեց ոչ մի բան պետք չի։ Ես արդեն հասկացել եմ, որ քեզ պետք չեմ, բայց ես տեղ բուժքույր եմ աշխատում, ու իմ պարտականությունն ա քեզ օգնել։ Ինչես հիվանդանոցում ուրիշ բուժքույր չկա, մենակ դու ես։ Չէ, չկա, այս հարկում մենակ ես եմ, հավատա, որ լիներ հաճույքով ուղարկեի ու չէի գա քեզ տեսնելու։ Գև, դենա ասում եմ, բան պետք չի։ Գև, խնդրում եմ։ Քո համար մեկ չի, գնա։ Ինչ ուզում ես արել։ Հրաստաս չեմ կարող ուղակի կանգնել ու լսել ոնց ատանջվում։ Ինչ անեմ, հիմա ես ինչ անեմ, պիտի չլսեի իրան, պիտի մի անգամից ցավազր կողներ արկեի։ Ախր ես գիտեմ, ցավը շատ ուժեղ ա, մինչև առավոտ չի դիմանալու, ավելի վատ ա լինելու։ Չէ, պիտի սրսկեմ։